olduğunu gösteren Ermenistan artıq rəsmi Aliyeva Azərbaycanın tələbünə həstək haytarəl Qarabağə Azərbaycanə hiçəsənəlo Varçapet Nikol Paşinyan Arçaxə Hayastanə və verç haytarlucuna Azərbaycanın araçı nortopəndumə ayzum zamanaknə vor Hayastani rəqavare ink nir haytarlucuna xımvagri Ermenistan yəni rəsmi Qarabağı Azərbaycanın, Hayastanı vurğun asumər Qarabağı Hayastanə və verç ay sor pətkə kırkni mer asatsə, Qarabağı Azərbaycanə, orov hetəv yetə an asələ bənəl pətkə ası. Bu gün Qarabağ Azərbaycandır və nida sözlərimizi təkrar etməlidir. Իլհամ Ալիևն այս մասին խոսել այսօր կրկին սпарնալիքներ վիրավորական խոսքեր հնչեցնելով հայերի հասցեին։ Ադրբեջանական պետական հերոստանկերությանը տված հարցազրույցում Ադրբեջանի նախագահը անդրադարձել է նաև հայաստանի հետ խաղություն կողքելու անդրաժեշտությանը եւ անգամ այդ մասին խոսելու շեշտել Բաքուն հզորացնում է բանակը, որเปզի պատրաստ լինի ցանկացած իրավիճակի։ Միադա տհթիդներ արթր, տեհլուկելեր արթր։ Ճիշտ է, մենք ջախջախեցինք Թշնամու գլուխը եւ մեծ հաղթանակ տարանք Ղարաբաղյան երկրորդ պատերազմում։ Սակայն Հայաստանում կրկին ակտիվանում են ռևանշիստական ուժերը։ Մենք պետք է պատրաստ լինենք ցանկացած իրավիճակի։ Ենը baş կaldırır, biz istenilen vaziyete hazır olmalıyız։ Կրկին ցննդելով թե Ադրբեջանն է առաջարկել Հայաստանին հաշտության պայմանագիր կնքել Ալիևը հարկե համարել նշել որ Երևանը պետք է համաձայնի ուզած թե չուզած։ Դաշնշlar mümkündür və sülh müqaviləsi imzalanıla bilər։ Վերջին 2 տարիներին հայկական կոգմի դիտորոշումներում տարբեր վայրիվերումներ են եղել, տարբեր փոփոխություններ։ Արդյունքում մեզ ծվում է, որ Հայաստանը սկզբունքորեն համաձայն է մեր մտածմամբը, որովհետև այլ տարբերակ չկա։ Նتيجة ըտիբարիլա մյզə բելə գալիր կի։ Ճեսնելով որ Հայաստանը Պրահային մասնակցել աջանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը Ալիևը վերստին պնդել է, Ղարաբաղն իրենց ներքին խնդիրն է։ Մինչ Երևանում ու Արևմուտքում խոսում խնդրի կառխավորման միջազգային մեխանիզմներ ստեղծելու մասին Ադրբեջանի առաջնորդն այսօր ասել է այդ հարցը մտադիր չեն քննարկել ոչ միայն Հայաստանի այլև որևէ երկրի հետ։ Ինչ վերաբերում է Արցախի ժողովրդին Ալիևն այսօր նույնիսկ ինտեգրացիոն գործընթացներին չանդրադարձել։ Ղարաբաղ bizim daxili işimizdir։ Ղարաբաղدا yaşayan երմեններ՝ ya Azərbaycan vətəndaşlığını qəbul etməlidirlər։ Կարճ կտրուկ ձևակերպելով կամ պետք է ընդունեն Ադրբեջանի քաղաքացիություն կամ այլ բնակավայր գտնեն Ադրբեջան পতাকাի altında yaşayacaklar Անջատողականները պետք է իմանան, որ երկու ընտրություն ունեն, կամ ապրելու են Ադրբեջանի դրոշի ներքո կամ հեռանալու են։ Մենք ցնկենք ել՝ սեպարատիստների գլխավոր ներկայացուցիչներին՝ Սերժի Սարգսյանին, Ռոբերտ Քոչարյանին, Սեյրան Օհանյանին։ Ղարաբաղյան երկրորդ պատերազմի ժամանակ եկել էին Ղարաբաղ, իբր մեردم կրվելու։ Երեքն էլ նապաստակի պես փախան մեր տարածքներից ու հիմա նրանցից ոչ ոք չի կարող նույնիսկ քիթը խոթել Խանքենդի կամ այլ տեղ։ Toshankimiçi de kaçtı bizim toprağımızdan. Şimdi hiçbir iş buruna sokabilmez. Ne han kendine, ne başka bir yere. Hayastani nakhkin rəqəbərlərindən Baci Əliyevə viravurakan haytarlar üçün çəçrəl nəv Arçaxı işxanunçunneri hascein nranz anvanelov tsagratsunneri khmbak gev hordor el chxag al Bakvi hamperutsyan. Onu tam serbestlik var. Ինչ միջազգային ձեկույցները փաստում են ադրբեջանը ժողովրդավարության ու մարդու իրավունքների պաշտպանության առումով յետնապահներից է որտեղ իշխանությունը տասնամյակներով գտնվում է մեկ ընտանիքի ձեռքում, անդիմախոսներն էլ բանտարկվում, խոշտանգումների են ենթարկվում, Ալիևը ադրբեջանցի լրագրող է, զրույցում վստահեցնում է, ադրբեջանը լիա կատար ազատություններ ունեցող մի երկիր է, որտեղ արկայն ժողովրդավարության բոլոր հիմքերը եւ որ Ղարաբաղի հայերի հարցը պետք է լուծումը գտնի, հենց մարդու իրավունքների հիմքով Ya yeah, orada yaşayan Onlary՝ դախողշական հայտարարություններին զուգահեռ Ադրբեջանի առաջնորդ թարքը ամարել շշտել՝ իր բանակը պատերազմից հետո ավելի է ուժեղացել եւ անգամ հիմա բանակաշինությունն ու պաշտպանական ներուժի հզորացումը շարունակում է մնալ առաջնահերթություն Ադրբեջանի համար։ Մյուս ģեր խնդիրը Ստալիևի Ադրբեջանի վերասկողության տակ անցած տարածքների զարգացումն է ու ստի պատրաստում են Լաչին քաղաքը վերաբնակեցնել պլանավորած ժամկետից շուտ արդեն առաջիկա ամիսներին, թե ինչով է պայմանավորված այդ տնտեսականությունն ու այսպիսի պարզաբանել նշել եմ այն որ վերջին հաշվարկներով լաչինում առաջիկայում շահագործման կանձնվի 570 բնակելի տուն